Բոլորին բարի օր, Mountain Eye Farms, Դիլիջան ազգային պարկ, Ջրաղացի ձոր, Տավուշ։ Այսօր 2025 թվականի հոկտեմբերի 25-ն է։ Այսօրվա տեսանյութը այս գեղեցիկ եւ հեզ կենդանիների մասին է, դորպերների, որոնք ուրեմն մեզ որպես ծրագիր արդեն մենք զարգացնում ենք բավականին եւ պատմելու եմ թե ինչպես են իրենք հարմարվել Դիլիջան ազգային պարկի տարածքներին, պատմել եմ ինչով են մեզ օգնում եւ բնության ինչով են օգնում։ Մինչեւ այդ խնդրում եմ բաժանորդագրվել մնալիքին, հավանել եւ տարածել մեր վիդեոները, մեկնաբանություններ թողել, որովհետև YouTube-ի կողմից ալգորիթմ փոխելու պատճառով հիմա արդեն նախապատվությունը տրվում է ավելի ակտիվություն գեներացրած տեսանյութերին։ Եվ այսպես սրանք դորպերներն են եւ մեզ հետևողները երևի ամենասկզբից գիտեին, բայց ես ուղղակի կկրկնեմ, որ դորպերների, այսինքն այս մանր եղջերավոր կենդանիների, ոչխարների ներառումը մեր ծրագրի մեջ, մեր նախագծի մեջ ունեցել է մի քանի հիմնական նպատակ։ Առաջի հերթին, որ անգուստներից հետո վերականգնողական արածեցման պայմաններում անգուստներից հետո մեզ հարկավոր են ուրեմն մաքրող արոտավայրը մոլախոտերից մաքրող կենդանիներ, դրանք հիմնականում ոչխարներն են։ Անգուստները իրենք բավական ընտրող են արածեցման պայմաններին, հատկապես որ մենք չենք թողում, որպեսզի ստիպենք գեր արածեցնենք տեղամասերը, դրա համար ոչխարների ներառումը ունեցել է հիմնական այդ նպատակը։ Երկրորդը, որ դորպերները ընդհանրապես լավագույն մսատու ցեղն են ոչխարների։ Երրորդը, որը իհարկե շատ հետաքրքիր է, որ մենք գիտենք, բայց այլ աճեցնողներ չգիտեն, որ դորպերները ամբողջությամբ արոտային կենդանիներ են։ Ես ծանոթ եմ ֆերմերների, հիմնականում տեղից իհարկե, որ կարծում են, որ դորպերները իրենք արոտի կենդանիներ չեն, նույնիսկ մասնագետներ են եղել, որ վիճել են մեզ հետ, ասել են, որ նրանք ամբողջությամբ գոմային պայմաններում պահելու կենդանիներ են։ Այդպես չէ։ Որովհետև ամբողջ աշխարհում, էլ չասեմ, որ ոչ միայն Միացյալ Նահանգներում, այլ այնպիսի ոչխարային երկրներում, չակերտներով, ինչպիսին են Ավստրալիան, Նոր Զելանդիան, դորպերներին աճեցնում են բացառապես արոտավայրերի վրա եւ ինչպես ես նշել եմ մեր տեսանյութերում, նույնիսկ մի քանի անգամ ավելի աղքատ արոտավայրերի վրա նրանք աճում են եւ տալիս են բարձրակարգ միս, քանզի այստեղ Դիլիջան ազգային պարկում են։ Հաջորդ ուրեմն պատճառը, նույնպես հիմնական պատճառներից մեկը, որ սրանց միսը բարձրակարգ է, ուղղակի բարձրակարգագույն երևի դորպերները համարվում են ոչխարների միջի անգուստները, որ տալիս են բարձրակարգ միս, առանց այդ սպეციფიկ համի եւ հոտի, նուրբ, նույնիսկ մարմարային։ Բրդատու չեն այս կենդանիները, ամբողջությամբ մազատու են, մազային են, իրանք բուրդ չունեն։ Իրենց չեն ուրեմն խուզում, որը Հայաստանի պայմաններում արդեն նշանակում է, որ խուզելուց ընդամենը ծախս է ստանում եւ բրդից ոչինչ մարդիկ չեն ստանում։ Կատնատու չեն,
ամբողջ կաթը գնում է իրենց փոքրերին, գառնուկներին եւ տալիս են հոյակապ որակի միս։ Ինչով են տարբերվում իրենք մեր տեղական դեգրադացված ցեղերից։ Իհարկե շատ բանով, բայց ակնառու որ ասենք, որ 6-8 9 ամսական դորպերի միսը եւ կարկասը, որ արդեն կազում է 25-30 կիլոգրամ, մինչեւ եւ ամբողջությամբ ուտելի է եւ նուրբ եւ համեղ։ Այն դեպքում, երբ որ ոչխարի միս մեր պայմաններում, Հայաստանի պայմաններում նշանակում է, որ կարկասը պետք է լինի ոչ ավել քան 8-ից 10 կիլոգրամ, այլապես ուտել չի լինում, դառնում է ոչխարի միս եւ մարդիկ խնդիր են ունենում այն ոչ միայն ծամելու, այլ նաեւ մարսելու։ Հիմնականում այդ է պատճառը, որ Հայաստանում ոչխարի մսի պահանջարկը նվազեցված է, որովհետեւ բնակչության կեսը ուղղակի չի ուտում ոչխարի միս, հենց այդ ուրեմն պատճառներով, հա, տարբեր, որ եւ համ ունի, եւ հոտ ունի, եւ մեծ կենդանու միսը համատաբար մեծ կենդանու միսը չի ուտվում, չեն կարողանում օգտագործել, դրա համար իբր թե Հայաստանը ամբողջությամբ ինքնաբավ է ոչխարի մսից եւ չի ներկրում այն դեպքում, երբ որ Հայաստանը ներկրում է մոտ 10,000 տոն տավարի միս տարեկան, գիտեմ 40,000 տոն արդեն ուրեմն հավի միս են ներկրում, խոզի մսի ներկրումներն անցել են 20,000 տոնը վաղուց արդեն տարեկան։ Եվ հարմարացնելով կենդանիներին հենց արոտների վրա արածեցմամբ միս ստանալու, ավելորդ ծախսերը կրճատելով, մենք ստանում ենք սեգմենտ, մենք ստանում ենք տնտեսություն, հատկապես նման վայրերում, զառիթափերը, որտեղ ոչ բան է հնարավոր աճեցնել, նույնիսկ զառիթափեր կան, որ խոշոր եղջերավորը չի բարձրանում, ներառյալ անգուստները, բայց արի ու տես, որ դորպերներից կարելի է ֆիսկալացնել այսպիսի հեռահար արոտավայրեր եւ լեռներ եւ տնտեսական գործունեություն ծավալել ծածկելով Հայաստանի համարյա կեսը այսպիսի ուրեմն հեռագնա եւ լեռնոտ շատ խիստ բանով աշխարհագրությամբ այսպիսի ուրեմն արոտավայրեր են։ Այսինքն տրամաբանությունը պարզ է, որ սա լավ հնարավորություն է եւ հատկապես դորպերների նման, եւ սրանք արդեն տոհմային դորպերներ են, ոչ թե արդեն սրանք տոհմային դորպերներ են, կարծեմ մենք միակ տեսությունն ենք մնացել Հայաստանը, որ տոհմային դորպերներ է աճեցնում եւ լավ գենետիկա ունենալով կարելի է զարգացնել տնտեսություններ հեռահար վայրերում, որտեղ ոչինչ տեղի չի ունենում, ընդհանրապես որևէ բան, որևէ տնտեսական գործունեություն, մարդ չի ապրում, գյուղերն են լքվել եւ այլ եւ այլ։ Հիմա այս ամբողջը խնդիր է երկրի համար, բայց մենք ուրախ ենք, որ հնարավորությունը ունենք ոչ միայն աճեցնելու, այլ նաեւ կիսվելու այդ փորձի հետ։ Մենք արդեն ունենք ուսումնական կենտրոն գործող, որտեղ այցելում են ուսանողներ եւ ես երբեմն զարմանում եմ, որ այն կոնտրաստը, որ իրենք ունեն նույնիսկ այն ուրեմն ծրագրերից, որոնք իրենք դասավանդում են եւ այն ինչ որ պրակտիկայում տեսնում են։ Երևի հենց դրա համար էլ պրակտիկան նշանակություն ունի ընդհանրապես։ Ամեն դեպքում միշտ տենց է եղել, միշտ դասավանդումը եւ պրակտիկան իրարից հեռու են եղել խորհրդային ժամանակներից սկսած։ Ուղղակի ցավով պետք է ասեմ, որ հիմա
այդ հեռավորությունը բազմապատկվել է, որը լավ չէ։ Գյուղատնտեսության տեսությունը Հայաստանի Հանրապետությունում ուրեմն հիմնված է հին սովետական եւ հիմա արդեն նոր ռուսական, ինչ որ չափով նաեւ եվրոպական տեսությունների վրա, համաձայն որի կենթայիների համար, անասնապահության համար հարկավոր են առաջի հերթին գոմեր, հետո մեխանիզացիա, հետո կերի բաշխում, հետո գոմաղբի հեռացում, հետո այս, հետո այն մեծ անասնաբուժական ծախսեր, այն դեպքում, երբ որ իրականում հատկապես Հայաստանի պայմաններում եւ շատ նման երկրների պայմաններում նման ծախսեր պետք չեն։ Եվ հուսով եմ, որ այսպիսի պրակտիկ օրինակների հիման վրա մենք արդեն երրորդ տարին է աճեցնում ենք այս դորպերներին եւ իրենց միսը արդեն դուրս է եկել վաճառքի, իմջայլոց կողբաց վրա օրենտ խանութից կարող եք գնել, կարծեմ արդեն կա սա սուպերմարկետների ցանցում, ուրեմն Քաջազնոնու վրա Իսահակյան, Հալաբյան եւ եւս երկու Արշակունյացում կա։ Կարող եք մոտենալ, գնել եւ փորձել։ Շուտով կլինի այն նաեւ առցանց վաճառքը։ Մենք ուղղակի պետք է տեղադրենք ուրեմն այդ հատուկ բաժինը մեր ցանցում buy am հարթակով կարելի է գնել։ Մի քիչ ժամանակ է մնացել եւ ուզում եմ կարճ պատմել այն ֆենոմենը, որ մենք ունեցանք երաշտից հետո, բոլորդ գիտեք 2 ամսվա շատ խոր եւ խիստ երաշտ ենք ապրել, բայց եթե կամերան փոխանցում է վերականգնվող կանաչը, ուրեմն դուք ճիշտ եք տեսնում։ Սա խապկանք չի։ Մենք իսկապես ունենք վեգետացիա եւ բուսածածկի վերականգնում։ Խոր աշնան է, սա հոկտեմբերի վերջն է, շուտով նոյեմբեր կգա։ Եղանակները տաք են։ Մեր եղանակային կայանը, որ հիմա տեղադրված է մեր կենտրոնում, մեզ շատ է օգնում, որտեվ գնալով ավելի խելոքանում եւ ստույգանում է։ Եվ օրինակի համար ես կարողանում եմ իր միջոցով կանխատեսել, օրինակի համար վիդեո երբ կարող եմ անել, որպեսզի կամ ու ձայնը չխանգարի տեսանյութին, հա, ուղղակի ցույց է տալիս, թե երբ է քամին կրճատվելու կամ կտրվելու։ Շատ բարեխառն է եղանակը, սա նշանակում է, որ բնությունը մեզ կոմպենսացնում է ճիշտ աշխատելու համար, որովհետև վերականգնում են այն տեղամասերը, որոնք մենք հարացեցրել ենք վերականգնողական ձևով։ Եվ առաջին հերթին դրանք։ Եվ հիմա ստանում ենք դրա ուրեմն առավելությունը։ Պետք է առունանցնեմ երևի։ Ահա։ Այսքան է երևի այսօրվա համար։ Ես շնորհակալություն տիրայտնեմ բոլոր մեր հետևորդներին։ Նայեք մեր կայքեջը, նաև, որը դրված է այս տեսանյութի տակ։ Հոդվածներ բաժնում կգտնեք շատ հետաքրքիր հոդվածներ, որոնք կարող եք կարդալ եւ ահագին բան իմանալ, ինչպես նաեւ առցանց կարող եք գտնել մեր արտադրանքը։ Այսքանով ուզեմ այսօրվա տեսանյութը ավարտել։ Շնորհակալություն եւ կտեսնվենք։